Ռուսաստանը պլանավորում է 1 միլիարդ դոլար ներդնել Հայաստանի տնտեսության մեջ։ Երևան, 19 հոկտեմբերի «Armenpress»-ը գրում է. «Ռուսաստանն առաջիկայում պլանավորում է 1 միլիարդ դոլար ներդնել Հայաստանի տնտեսության մեջ»։ Երևան քաղաքում Կայ հայ-ռուսական միջտարածաշրջանային ֆորումի շορջանակերում լրագրողների հետ զրույցում այս մասին ասաց Ռուսաստանի տնտեսական զարգացման փոխնախարար Դմիտրի Վոլվաչը. «2021 թվականին մեր երկրների միջև առևտրի շορջան առության վերականգնման տեմպերը աճ են 17%»։ Դա այն դեպքում, երբ մենք 4% անկում ունենք համավարակի տարում, մեր համագործակցությունը զարգանում է ներդրումների ոլորտում ավելի քան 2.2 միլիարդ դոլար համատեղ կտակած ներդրումներ Ռուսաստանից Հայաստան։ Մենք գիտենք, որ կան 1 միլիարդ դոլարի հատուկ ծրագիր, որոնք մտակա ժամանակահատվածում կներդրվեն Հայաստանի տնտեսության մեջ, Armenpress-ի փոխանցման հասած փող նախարարը։ Volvo-ի շահիտնեսը, որ ներդրումները, կլինեն էներգետիկայի, ենթակառուցվածքների եւ տրանսպորտի ոլորտներում նրա խոսքով ներդրումները շատ կարեւոր կլինեն Հայաստանի եւ ությունների զարգացման համար։ Խոսակցությունները, որ Գյումրիում Արազոհրապյանի, Զարթոնքին աջակցել է Քոչարյանը 100%ով հիմնավոր են Արտյոմ Թումանյանը։ Գումրեցին դեռ իր խոսքն ասելու է այսքանով ամենից չի վերջացել իսկական պայքարող գումրեցին դեռ իր խոսքն ասելու է անդրությունների արդյունքները վճիրչ են դեռawakano նիստ պետք է գայ նաև դրանից հետո նոր բոլոր հարցերի պատասխանները պարզ կլինեն civic.am-ի ծրույցում ասած իմ գումրի քաղաքացիական նախաձեռնության ղեկավար Արտյոմ Թումանյանը անջրադառնելով Կիրակի օրը կայացած դի մندرությունների Ինչպես հայտնի է Գումրիում կայացած դիմընտրությունների եւ բավական ծածր մասնակցության պայմաններում Բալասյանյան ដաշինքը ստացել է 36.58, ՔՊ-ն 29.56, Զարթոն Կուսակցությունը 10.60, Ապրելու երկիրը 5.65, իսկ ՀՀԿ-ն 5.06% զայն։ Գիրակի օրը Գումրիում կայացած դիմընտրությունների անակնկալը թերևս նորահայտ Զարթոն Կուսակցության ստացած ձայներն էին։ Հիշեցնենք, որ Փաստաբանների պալատի արդեն նախկին նախագահ Փաստաբանական դեպրոցի տնօրեն Արազ Ուհրաբյանի ղեկավարած Զարթոն ուսակցությունը իհարկե եկավ արտահերթ խորհրդարանական ընդությունների նախաշեմին։ Այդ ընդությունների ժամանակ ուսակցությունը ինչպես եւ սփաստվում էր, բավականին քիչ ձայներ ստացել, սակայն այս ընդություններին նորահետ ուսակցության ստացած 10.60%-ը շատերին զարմացրել է, բայց եւ դրամաբանական է համարվում Գյումրիում շրջանարվող լուրերի համաձայն, Զարթոն ուսակցությանն աջակցել է Հայաստան Դաշինքի ղեկավար Արտյոմ Թումանյանից եւս հետաքրքրվեցինք ճիշտ են տեղեկությունները որ Արազօհ Ղրաբյանի Զարթոնքին աջակցողը Քոչարյանը այդ խոսակցությունները լուրերը 100% հիմնավոր են այս պայմաններում 10-13% զայն հավակել է հեշտ բան չէ դա մեծ արդյունք է ունենալով առանձնապես մեծ հնարավորություններ Վարդեւան Հակոբյանը կյանքում չէր կարող 13% զայն հավակել իր կողքին կանգնած է ողջ դաշնակցությունը եւ Քոչարյանը որը ժամանակ առաջ կառավարության դիմաց ցույցեր էին անում ինչ որ հարցեր էին բարձրացնում վարչապետի դեմ ու ես այդտեղ տեսալem նաեւ անար ար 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 Մեդիտարք մարը այդ դեպքում ինչպես ստացվեց որ իրենց հաջողվեց այդքան ցան զայն ստանալ Զոհրաբյանը պատասխանեց Արժանթությունների ժամանակ մենք մի քանի օրվա կուսակցություն էինք շատ պատրաստված չէին կուսակցությունը մարդկանց ցանո չէին թիմ չունենք համագործակցություն չկար իջ Գյումրիում մենք լավ թիմ ձևավորեցինք լավ մարդկանց հետ շփվեցինք ցանոթացանք մեր տեխնատունել հեղինակություն ունեցող մարդը եւ համագործակցելով գնացինք առաջ այնպես որ այստեղ մեր զարգացման ուղին շատ པարզ երևում է ասաց Զոհրաբյանը հավելելով որ իրենք գողչի ընտրությունների արդ Ինչ վերաբերում է ընտրություններին առհասարակ, ապա Արտյոմ Թումանյանի խոսքով մի բան հստակ է. Գյումրիում գումար ընդրակաշարք եւ նման այլ երավութներ չան եղել ժողովուրդը ընդրել է ում ցանկացել է։ Երբ է պետք չէ համեմատել Գյումրի ընտրությունները արտահերթ խորհրդանական ընտրությունների հետ։ Գյումրի փոքր քաղաքը մեկը մյուսին անաչում են ազգով բարեկամներով, որքան էլ ուսակցական լինի։ Համամասնական ընդտրակ կ եւ այլն մեկ ցանոթ բարեկամ հանգամանքն աշխատում է փոքր ընտրությունների ժամանակ։ Կոպայպարտությունն էլ Թումանյանը բացատրեց այսպես. «Խնդիրը Տեկնազույի ընդրության մեջ էր, որքան էլ գյումրեցիները ընդունեն Սիլեն Հարգեն Վարչապետ Նիկոլ Փաշինյանին, բայց Տեկնազույի ցույցը ցույց տվեց, որ իշխող կուսակցությունը հախտանակապահով է»։ Սիրելի ընկերներ, խնդրում եմ կիսվեք, որպեսզի մեր ընկերները բոլորը միանան շատ կարևոր ասելիք ունեմ։

Իրենց կաբինետներում վերընկած այն ձևն անան, որเปզի իմ եւ ձեր ընդդրությունը հիաստափություն ապրի քարքածու սրտով։ Սկսած իրանց աշխատելու ոչիջ, ոչից վերջացած իրենց ներկայացած մարդկացով, այնոր տանում են ներկայացնում են լավն այս այնա, ժողովրդอา սերա բայց կաբինետներում նստած քաղաքացու դեմը վարչապետին հայհոյում են Մարտհաս պանրոպիքի ասացը կատարվում է Նա ասում էր Չնայած ես ամեն ուղի եթերում ասում եմ, հիմա էլ եմ ասում։ Նա ասում էր՝ իր հartzazrutyun, սատկա ծառուցի սող ասում էր, որ պետք է են ձևանենք, որ վարչապետ ընտրողը փոշմանի որ վարչապետը ընտրի։ Այ մարտհաս պաններ, ինչ չլանեք, հավատացած եղեք։ Ես իմ նման հարուհազարավոր քաղաքացիներ չեն փոշմանելու ընդհակառակը ձեր ամեն մի ձեր ամեն մի հարված մեր ընտրությունը մենք ավել ենք ուժեղանալու մենք ավել ենք ուժեղանալու եւ մեր Սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես ամենան պատասխանատվությամբ հայտարարում եմ, ես այսօր ванніց, բաղմանից, բաղվանից, բաղվանից մտնելու եմ նոր պայքարի փող։ Պետք է, ես չգիտեմ, տունտեղ ամեն ինչ կծախեմ, ես չեմ կոտրվելու։